Կարևորը ես ուզում եմ խոսել ոչ թե էներգետիկայից գնողունակությունից, այլ մեր հասարակությունից։ Մեր ավակ սերունդը, ու ոչ միայն ավակ սերունդ ասելով, ավելի փորձառու մարդիկ, արվեստի, մշակույթի մարդիկ, ես մի արտահայտություն եմ, մի կարծիք եմ տեսել Հաղթանակ Շահումյանը, որը որպես մտավորական ներկայացրեց վիճակը և իր մտահոգությունը հայտնեց։ Ես էլ եմ հայտնում, որ երիտասարդությունը շատ ազնիվ է, շատ լավ մղումներով, բայց տառապում է, արդյունքները չկան։ Եվ հակառակը, կոմպոզիտորը հայտարարում է, որ ուղղորդված է շարժումը, եւ այդ վերլուծությունը ցույց է տալիս, թե ինչ որ մի տեղից ուղղորդված է։ Այդպես պետք է մտածի Գենշտաբի պետը, իսկ արվեստի մարդը կամ պատասխանատու մարդը անհամատեղելի, մենք չենք տեսնում այդ արտահայտությունները, բացի վիրավորականից մեր երիտասարդների, մեր այս երևույթների նկատմամբ շատ քիչ ենք տեսնում, սա նորմալ չէ, իսկ երիտասարդությունը չի կարող անսխալ լինի, երիտասարդը միշտ մաքսիմալիստ է լինում, և այդ տվյալ դեպքում մի չարս գործեց, որովհետև մենք տեսնում ենք, որ ես տեսնում եմ ամենայնդեպս, որ դեպի անկում գնաց այդ շարժման ակտիվությունը։ Ըստ ձեզ ինչով էր պայմանավորված անկումը։ Ես համոզված եմ, որ իրար մեջ անհամաձայնությունը և սեփական ինքնագերագնահատումը սեփական ուժերի։ Միշտ մենք լսում ենք առաջի օրվանից, հանկարծ քաղաքական կուսակցությունները չկան, հանկարծ, այդպիսի բան չկա, ավակ սերունդն ա կամ պարտադիր չի ավակ, կան քաղաքական ուժեր, որոնք ուրիշ ազգից չեն, նույն հոգսերով, եթե մեկը ձեզ դուր չի գալի, ինձ էլ դուր չի գալիս, բայց մեկը երկրորդը չի դուր գալիս, կան նաև մեկ ուրիշները, և այդ մեկուսացումը բերեց նրան, որ ոչ միայն ժողովուրդը պակաս է, այլ իրար մեջ տարաձայնություններ առաջացել։ Մի մասը մյուս մասին անվանում է ինչ-որ վատ բառերով, որ գնաց օպերա կամ հակառակ։ Կարծում եմ, որ ես արտահայտեցի իմ միտքը։ Երկու օր առաջ Դավիթ Սանասարյանը հացադուլ հայտարարեց, ձեր տեսակետը ինչքանով էր արդարացի կամ ինչու նա դիմեց այդ քայլին, կարծում եք նա կարողանա շնորհիվ հացադուլի մարդկանց հոսքը ապահովել դեպի ազատության հրապարակ։ Մղումը, ոչ միայն Դավիթի, այլ ընդհանրապես շատ ազնիվ է, շատ կարևոր է, բայց եղանակը ես չեմ ընդունում, ես չեմ կարող հայ երիտասարդը հանդուրժել, որ հայ երիտասարդը իր առողջությունը վտանգի այս նման կամ այլ հարցի համար, այդ առումով ինձ համար ընդունելի չէ, բայց մղումը շատ ազնիվ է և կարծում եմ, որ արդյունավետ չի լինի, որովհետև մենք քանակը տեսնում ենք մարդկանց ակտիվության քանակը, ես մեկը չէ, ես մինչև Սանասարյաններ էլի տեսել եմ հացատուլի ցուցանակներ, մեր երիտասարդները, իմ զավակներն են, ես չեմ կարող հաշտվել այդ մտքերը, որ առողջությունը վտանգի ենթարկել։ Եվ ինչպես կմեկնաբանեք պարոն Բիբինի հայտարարությունը այսօր, երբ որ նա հայտարարել է, եթե ցանկանում եք ունենալ նորմալ էլեկտրաէներգիա, պետք է վճարեք 100% այն սահմանված գումարը, որը ես եմ հայտարարել, հա, այսպես ասել կամ սահմանել։ Նախ ես այդտեղ վիրավորական տոն եմ տեսնում, բայց թողնենք դա, և էությամբ, ուրեմն 12.5% կորուստը իրենց փաստաթղթերի մեջ, հայտի մեջ կար, որը Հանրային Ծառայություններ Հանձնաժողովը 11.5 սարքեց, հիմա խորհենք իրար հետ, կորուստը ունի տեխնիկական պատճառներ և կոմերցիոն, տեխնիկականը նշանակում է լավ չեն հագեցրել իրենց ձեռնարկությունը ժամանակից տեխնիկայով, որ պատնվազեցնեն, բայց սա մեկ, իսկ կոմերցիոն կորուստը մեր լեզվով կոչվում է գողություն, չվճարված հոսանք, բնակչությունը բացառվում է, որ չվճարի, որտեղ բոլորս գիտենք, հաջորդ ամսվա 20-ին լուսը կանջատվի, կան մեծ ձեռնարկություններ, որոնք չեն վճարում, այդ ձեռնարկությունների ցանկը ես չեմ կարող տիրապետել, բայց ես մենք բոլորս գիտենք, որ նայրիտը շատ մեծ գումար է պարում, այսինքն մեր պետությունը մի ձեռնարկությունից փողը վերցրել է,
որպիսի են մյուսի աշխատավարձը տա, բայց սրանց դեպի սնանկացում է ուղել։ Եվ բացի դրանից շատ շատ ձեռնարկություններ կա։ Մոտավորապես կեսը է դա սկա գումարի։ Ես գտնում եմ, որ դա չվճարված հոսանք է։ Եվ սա եղանակներից մեկն է, որ իրենք շտկեն իրենց տնտեսությունը։ Ֆինանսական հարցերի մեջ ես չեմ խորանում, որտեղ ընդեղ էլ շատ ասելու և վրդովելու բաներ կա, բայց այս մի երևույթը, որ օրինակ մենք ունեցել ենք, մենք հասարակական կառույցը ունեցել ենք այսպիսի փորձ, երբ որ ջրի սակագնի բարձրացման խնդիրներ դրած, մեր նախաձեռնությամբ կազմակերպեց և մեր մասնակցությամբ անցկացրեցինք մոնիտորինգ և բնակարաններում և ձեռնարկություններում։ Եվ վերջում պարզվեց 30%-ի տարբերություն մեր հայտնաբերածի և պաշտոնական թվերի։ Ինչու այս աշխատանքը հիմա չի արվում։ Կամ էլ Բիբինը, մենք Բիբինի մասին չենք խոսում, լուրջ կազմակերպություն ռուսական։ Եթե իրենից գողանում են, ինչու չեն դիմել դատախազություն։ Եթե դիմեին, արդեն մենք ասենք, որ հնարավորը արել են։ Իսկ եթե չեն դիմել, ուրեմն արդեն ուրիշ կասկածներ, ուրիշ մտքեր են։ Պարոն Պողոսյան, պարբերաբար ակտիվիստները հավաքվում են Ազատության հրապարակում, քննարկումներ են այստեղ տեղի ունենում, ի՞նչ է կարծում, նրանք վերջո կհանգեն մի եզրահանգման, կգան մի եզրակացության։ Ցավոք սրտի ես դա չեմ տեսնում, նույնիսկ տենդենսը չեմ տեսնում, որ դեպի մեկի գնալու։ Ես տեսնում եմ իրար նկատմամբ անվստահության, իրար անվանակելու երևույթներ, չի կարող մի շարժում են էլ երիտասարդների չոգտվի նախորդ սերունդի կամ մասնագետների կամ ավելի տեղյակ մարդկանց խորտատվությունից չոգտվի։ Այդ ինքնավստահությունը ես կարծում եմ, որ սրա արդյունք է։ Մենք էներգետիկներ ունենք, մենք տնտեսագետներ ունենք, մենք իրավաբանական կողմի շատ փայլուն մարդիկ ունենք, այդ փորձը ինչու չօգտագործի։ Եվ ավելի խելամիտ քայլեր կծնվեին։ Իմ կարծիքով խելամիտ այդ մոտեցման եղանակներից մեկը կլիներ այսպիսինը։ Ներկայացնում ենք մեր պահանջը, փուլեր են, չէ՞, մի փուլով սառեցվեց, մյուս փուլով պետությունը հատուցում է ժամանակավոր, մյուս փուլում աուդիտ, պետք է մի ձևակերպում տալ, որ այսքան ժամանակից հետո մենք կվերսկսենք մեր ավելի ակտիվ գործողությունները, իսկ անընդհատ և հանգող ձևով գնալը չեմ ընդունում։ Շնորհակալություն։ Ապրես։